خوش ماما جان. لبس از یل بسه که باب باب وره که لسی چیز کنگ نل کس آزاد گا آزاد لاو بار آزاد ها ده چه ازمه اصل که لس اخبارتون نه اخبارتون ناری دقا هور بی لب جان اینچ که چانگان از اینچ بیرم او دلو خمیلو اصا اینچ اینچ کسیس گنام بیرم آلک نورا لب جان مز مد بان چی پخفل ոնց որ առաջ էր, նույնն էլ հիմա է։ Ես շարունակում եմ անտեղյակ լինել ալիքի գործերին, որտեղ է, ուր է գնացել, երբ է գալու, գալու է թե չի գալու, չգիտեմ։ Լավ, ես կսպասեմ։ Հա, իհարկե, տեղավորվի։ Լսի Լև ջան։ Դու եթե գործ բան ունես, հանգիստ կարող ես գնալ քո գործերով, ես ընկերակցության կարիք չունեմ։ Չէ, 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 ես գործ չունեմ անելու, ես սիրով քեզ հետ կզրուցեմ, քանի տարի չենք շփվել, հաստատ բան կունենանք խոսելու։ Երեխեքդ էլ որպես են, երբ կամենում են, այն ժամանակ էլ տուն են գալիս։ Դե գիտես, Կարմենիս ամուսնացրել ենք, դե ներկուսն էլ ջահել են, Լև ջան, հիմա որ մի ջահելն է տանը նստում, որ նրանք տանը մնան։ Թե ասա դու ինչի չամուսնացար, հիմա երեխեք կունենայիր, իմ երեխեքի կողքին կլինեին, քո զավակներն էլ քեզպես պիտի լինեին, չէ՞, մեր մեջքին կանգնած։ Թե չէ, մերս որ երկուսին ա լուս աշխարհ բերել, այն մեկից ինչ օգուտ։ Լև ջան, բայց ինչի՞ ես այդպես ասում։ Ալիկը վատաղբեր չի, ալիկը քեզ համար կյանքը կտա, այդ մեկը հաստատ եմ ասում։ Լավ, մի շարունակի, ես քեզ հետ չի, որ պիտի քննարկեմ մեր հարաբերությունները։ Դե հա, բան չունեմ ասելու, ալիկը սխալներ շատ ունի, բայց նրա դրական կողմերն էլ քիչ չեն, նա լավ բաներ ունի առած, մեկը են, որ են աղջկան թույլ չտվեց, են աղջկան էլի, որ քո հետ կապված էր, ոնց էր անունը չեմ հիշում։ Լոլա։ Հա, հա, անունը Լոլա էր, ճիշտ ես ասում, այդ աղջկան չթողեց, որ քեզ խափի ու իրացանցը գցի։ Ինչա դու բերթում էիր, նա էլ ուզում էր առիթից օգտվել, քեզ հենց բռնեցին, նա էլ հանկարծ հղիացավ։ Ինչ։